չափման միավորները տարբեր են, պարոն Հարությունյան։ Ժողովուրդ ջան, այսօր առավոտյան ինձ չեմ տեսնում ուղղակի։ Այսօր առավոտյան դիխնդրեմ, պարոն, լավ, դիխնդրեմ ինձ շատ սիրելի անձը, որ հրապարակի է տեսանյութը, առավոտյան ցույց է տվել մի տեսանյութ, ինքը փողոցում արել, մանկապարտեզի երեխաներ էին։ Շարքով գնում էին ինչ-որ տեղ, փողոցում, երևի այս կողմերը։ Իրենց ոչ ոք ոչ մի բան չի սովորեցրել։ Ինչ էին երգում, գիտեք։ Տեսել եք դու։ Եթե լսում էին մեր շատ սիրելի հարազատ անձը, վստահաբար այսօր ասել եմ, որ հրապարակի անպայման, բայց ուզում եմ, որ հրապարակի, երեխեքը քայլում են փողոցով, ձեր ձեռքի բռնած։ Ու ինչ են երգում, երգում են հայ, Հայաստան, երգը ամբողջությամբ են երգում։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այս շարժումը իր ճշմարտությամբ տուն է մտել, յուրաքանչյուրի տուն։ Այդ երեխեքը շատ հնարավորություն չեմ կարծում, որ ունեն փողոցներում լսելու կամ անպայման մեր հավաքներին լինելու, ուրեմն տան մեջ է դա տեղում են։ Կամ էլ մանկապարտեզի դասյարակները այնքան շատ ուժեղ մարդիկ են, որ իրենք են վստահ են ստեղել կան, հիմա չեմ են տեսնում մուտքը ուղղակի, վստահ են ստեղել կան մեր մանկապարտեզի դասյարակները, շատ օրդներ եք, ովքեր որ այդ ձեռքերով մարդ են մեծացվում։ Ես միշտ ասել եմ, մեր ուսուցիչները, դասյարակները, նաև դասախոսները, բայց հատկապես ուսուցիչներն ու մանկապարտեզի դասյարակները, իրենք Աստծու առաքելության գործին հավասար գործող մարդիկ են, որովհետև մարդ են ստեղծում, մարդ, իրենց ձեռքերի մեջ է կերտվում ամենը։ Եվ եթե տեսել եք, նկատել եք, մեր այս ամբողջ շարժման պայքարի ամբողջ այսպես շարքերում երիտասարդությունը բացին, շատ երեխեք կան, երեխաներ, լեփ-լեցուն են, որ անկյուն ուզում ես գնա, մեկը կա, ոչ էլ մեկը, շատերը, և սա ոչ միայն ծնողների ցանկությունն, այլև հենց երեխեքի վստահաբար ցանկությունը այստեղ լինելու։ Դա չի նշանակում, այո, դա չի նշանակում, որ հիմա ինչու եմ ասում, մարդիկ դասեն, երեխեքին շահագործում են, քաղաքական, իրենք են ուզում, իրենք են ազգում, թե ինչ է ճշմարտությունը, թե որտեղ պետք է լինեն որպես ճշմարտություն, թե ինչ է չարիքը, և այդ չարիքը ինչ աղետը բերում առաջին հերթին իրենց։ Այս զգացողությունը ոչ մեկ չի կարող որևէ գիտական լեզվով բացատրել, չի կարող։ Սա այն անմեղ ազնիվ զգացումն, որ արտահայտված է։ Եվ ես դրա համար չափազանց ուրախ եմ, որ մենք ուղղակի տուն ենք հասել, տուն ենք մտել, այդ երեխեքի կյանքի մեջ ենք մտել, որովհետև իրենց ճշմարտության մասին ենք խոսում։ Ես տարօրինակ իմ երեխեքին միշտ ասել եմ, մեր կրթահամալիրներում, ասել եմ, ինչ որ կլինի ձեզ, կպատահի կյանքում, ինչ որ կպատահի, կապ չունի, թե դուք ինչ վիճակում կգտնվեք, մի բանը կանեք, որ չստեք, սուտ չխոսակ, ձերք էլ կտրեն, ոտք էլ կտրեն, ամենադժվար վիճակների էլ մատնվեք, սուտ չխոսակ, չստեք, մեղավոր եք, ասեք մեղավոր եմ, չվախենակ դրանից, պատասխանատվությունը կստանձնեք ձեր արածի համար, բայց չխափեք։ Մեր կյանքը սայթաքումներով լեցունը, սխալներով լեցունը, հազարով մի բանով լեցունը, դրանից մարդ չպտի վախենը։ Ոչ թե սխալ գործելն է մեղք, այլ այդ սխալի մեջ մնալը անընդհատ, այդ ստի մեջ անընդհատ մնալը, ինչ որ մենք ապրում ենք այսօր մեր երկրում։ Սա և այս շարժման գլխավոր նպատակը, ծրագիրը իրականացնելը, դա ստի պարտությունն է և ճշմարտության հաղթանակը։ Էլի եմ ասում, կարող է չհասկանան մարդիկ, բայց
հստակ է, որ սա յուրաքանչյուրի խոսակցության նյութը պետք է լինի։ Սա նաև ինձ համար, որպես հայ հոգևորական եմ ասում, որը պարտադրված է եղել, կուզեք Աստծո պարտադրանք ասեք, կուզեք իրավիճակի, ժողովրդի, ինչպես ուզում եք, պարտադրված է եղել այս փողոցում հրապարակում գտնվելու, հասկանալով մի բան, պատկերացնելով մի բան, տեսնելով մի բան և զգալով մի բան, որ մեր երկիրը չի կարող չարիքը կառավարել, այն երկիրը, որտեղ ես ապրում եմ, չի կարող Սատանան ները լինել իմ իշխանավորը, չի կարող, իր կերպարով իշխանավոր չպի ունենան ես։ Եվ այդ աղբյուրի մաքուր զուլալ ջուրը պտի հասնի բոլորին, մեր պետությունն ու երկիրը, մեր հայրենիքը, այդ աղբյուրի զուլալ ջուրը մատակարարողն է, որով փակել է Սատանան ները։ Այո, իմ խոսույթը այդպես է լինելու, սիրելի ժողովուրդ։ Եվ ոչ մի այդ խոսույթը, մեր գործն էլ այդպես լինելու։ Ես նորից ասում, քաղաքական գործիչները թող այդ գործիքներով զբաղվեն, ինչքան կարող են իրենց վերլուծություններով, գործողություններով, գործիչ, կազմակերպություն, կուսակցություն, հասարակական միավորներ, բազմաթիվ, երեք հանդիպում եմ ունեցել մեր երիտասարդների, ուսանողական խորհուրդների հետ, հրաշալի պատկեր է ուղղակի, մարդիկ, որոնք իրենց այս երիտասարդական տարիքին հավատում են, որ հաղթանակ իրենց ընդամենը ժամեր է եղել, և իրենք են կերտելու այս պետությունը, վերականգնելու, պատիվը հետ բերելու, արժանապատվությունը հետ բերելու, դրա համար են այդ մարդիկը ստեղ, ոչ ուրիշտեղ, այս ժամին կարող էին ամեն տեղ լինել մեր քաղաքում, ամեն վայրում, բայց չէ, իրենք նախընտրել են այստեղ լինելը, և դա ամենամեծ օրդությունն է այս ճանապարհի մեջ։ Անցյալ օրը ասել եմ, որ այս մարդկանց տուն, չարիքի տուն, այո, թուղթուգիրանող, գուշակ և այլն գալիս գնում են, իսկապես գալիս գնում են, ես չեմ բանալ, և ինչ-որ մեզ տեղեկացրել են տարբեր աղբյուրներից, և դա խոսում է, հենց խոսում է նրա մասին, թե ինչպիսի մղձավանջի մեջ են ապրում, այսօր են քիչ առաջ լրագրողներն են հարցրել, ես նրա բարբաջանքներին չեմ հետևում, բայց պետք է ինձ թվում է որոշակի օրեն հետևել, այսօր են ինչ-որ դատարկաբանության մասին է խոսել, հայոց պատմության, Հայաստանի պատմության, այդ կեղծ հակադրման, փորձելով ինքն իր համար օրակարգ ստեղծել, իր գոյությունը քարշ տալու օրակարգ, սատանիզմ չի սա, վերցնել նույն իրականությունը, բախել իրար, վերցնել Արագած ու Արարատ, բախել իրար, և մեր կյանքը ամբողջությամբ վերցնել հակադրությունների մեջ փորձել ինչ-որ ձևով լուծում գտնել, բայց սա չարիք չի, ինքնության հանդեպ է չարիք, մտքի հանդեպ է չարիք, ամեն իմաստով, և այս չարիքը փաթեթով է ուղղակի, այնքան շատ է իր տարածված, ինչ ասեմ, մետաստազները, որ մեկ ճանապարհ կա պարզապես վիրահատության վերացնել այդ գլխավոր ուռուցքը, չարիքը։Ինչքան հեշտ է հանդիպել, ինչքան տասնապատիկ անգամ դժվար է բաժանվելը, բայց այս հրապարակը համայնք ստեղծող հրապարակը դարձել, մեծ համայնք ենք մենք դարձել, և էլի ենք դառնալու, անընդհատ, և այդ համայնքի զգացողությունը, սիրո համայնքի զգացողությունը, դի չբացակայի ոչ մեկի միջից։ Անցյալ օրն ասել եմ, մեզ տարբեր տարաբնույթ մտքեր են հաճախելու մեր ուղեղը, հաճախելու են մեզ վհատեցնելու համար, մեզ թուլացնելու համար, ինձ էլ է պատահում, շատ է պատահում, տարաբնույթ մտքեր չարիքի Սատանային, տարաբնույթ մտքեր, ոմանք էլ գործիք են դառնում մեր միջից, սկսում են այդ մտքերով ինքնա հաստատվել ինչ-որ ձևով,
կարիք չկա։ Այդ մտքերը գալու են, շատ հստակ է դա, բայց դրանք չեն կարող դառնալ մեր ճանապարհը ուղղորդողներ։ Մեր ճանապարհը ուղղորդողը հավատքն է, համոզումն է, հայրենիքն է, հայրն է, Հայաստանն է եւ Աստված։ Եվ այն խուսափելիորեն մեր հաղթանակն է, ճշմարտության հաղթանակը։ Շատ օրտվեք, Աստված բայի ձեզ, մենք շապատորը մեկնելու ենք Կոտայքի շրջան, Հրազդան և Չարենցավան, հաջորդ օրն էլ Աբովյան ենք գնալու։ Եվ ուրախ եմ շատ, ապրեք։ Ուրեմն գնալու ենք ինչպես միշտ։ Եվ եթե, էլ հիմա չեմ ասում եկեք, բայց եթե միացողներ լինելու են, իմացեք ինչ գործ եք անելու։ Անցյալը խոսել եմ։ Շատ զորանակ, Աստված պահի բոլորին։ Միասին էլ աղոթքով ամփոփ ենք ես։ Բայց լույսերը ինչ են։ Ես պրոյեկտ բանները, լուսարձակներ, որ մի քիչ վերև պահեք, ավելի լավ չի լինի։ Լուսավորություն կլինի երևի։ Հանունով, Եվոսկո, Եվոքույն Սրբո, ամեն։ Պահապան ամենայնի Քրիստոս, աջ քո հովանի լիցի վերամետ, Իտվեի գիշերի, ինստի լիտան, իգնալի ճանապարհ, ինընջել եւ իառնել, զիմի երբեք սասանեց այդ, եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս, ամեն։ Գիշեր բարի ձեզ, խաղաղություն, ապրեքու։